մեզ ասում են բան, մեզ ասում են իբր այս կառավարությունը ասում են, մեր ազգային արժեքները բան անում, մեր ազգային արժեքների դեմա, մեր բանը պրոևրոպական է, պրոարևմտյան է, իրանք տենց ասում են, հետո վազում են Եվրոպայի միջանցքներում, սկսում են բան աղյուղորմ լացել, թե մեզ ճնշում են Հայաստանի Հանրապետությունում եվրոպացիներ ջան, ինչ եք գնացել եվրոպացիներին դիմել, եկեք ձեր ժողովրդին ասեք, ասեք մեզ ճնշում են, հլը դուրս եկեք ժողովրդի մոտ, ասեք մեզ ճնշում են, ընդհակառակը մեզ այսօր ժողովուրդը քննադատում է, ասում է դրանց հետ շատ եք նենիմ անում, էդ ինչ կարող է բանա եղել. Ժողովուրդ ջան, Հայաստանում պետք է բոլոր ինստիտուտները 100%-ով համապատասխանեն սահմանադրությանը. Մենք ընտրական ինստիտուտը անշրջելիորեն համապատասխանեցրել ենք սահմանադրությանը. Մենք խորհրդարանը համապատասխանեցրել ենք սահմանադրությանը. Կառավարությունը համապատասխանեցրել ենք սահմանադրությանը. Այսօր մենք հստակ ձևակերպած որդեգրել ենք ռազմավարություն, թե ինչպես պետք է իրականացնենք դատաիրավական համակարգի բարեփոխումները. Եվ սահմանադրական դատարանը վերջին ինստիտուտն է, որը պետք է համապատասխանի այսօրվա սահմանադրության պահանջներին. Սահմանադրական դատարանի 7 անդամները իշխանության կամակատար էին եղել իրենց գործունեության ողջ ընթացքում. Սերժ Սարգսյանի Ռոբերտ Քոչարյանի կամակատարն են եղել. Կամակատար են եղել. 96 թվականին, այո, նաև առաջին նախագահ Տեր Պետրոսյանի կամակատարն են եղել. Նրանք երբեք ինքնուրույն դատավորի առաքելություն չեն ունեցել. Նրանք արժանի չեն Հայաստանի Հանրապետության դրոշի և զինանշանի ներքո հանդես գալու, և նրանք պետք է գնան տուն, որ ոչի դեմքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը. Եթե սխալվում եմ, թող Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն ասեն, Արամ ջան, սխալվում ես, մենք ոչ չենք, մենք այո ենք. Բայց իրենք են ոչը, չէ՞։ Ու ինչու են իրենք ոչ, շատ պարզ պատճառով, որտեղ սահմանադրությունը նախկին իշխանությանը, նախկին առաջին դեպքերին քաղաքական հարցեր լուծելու առումով անձեռնմխելություն է տալիս, ու իրենք ուզում են օգտվել այս սահմանադրական դատարանից, որն իրենց շարունակությունն է, հնի հենարանը, որը ապահովելու է այդ։